Ahmad աղա եւ Չերի աղա Աղքնձորու Ahmad աղեն թաղթալվա Չերի աղեն երկուսն էլ շատ կտրիչ մարդ են շատ գող մարդ են Էն մեկ օր Ahmad աղեն ծյումի սալխ մերած ասիդեն օր շատ աղեկ քյարել ծիմի մարդու մեկա Էլով գրաստ երած այդ կեղեն գնաց Կնաց այդ անց կերեզմն էր Տեսավոր շուտ էր ասաց փշում նստիմ իստեղ ճուր մութ տա բալքի երթամ ենցին կողնում տանի Չերի աղեն էլավ Էն էլ էծյու սալախ էր իրա Էն որ չերի աղեն էլ էլավ Կնաց ենցյու կողութին Էն էլ տեսավ օր շուտ է, ասաց փշում նստի մեսա գերեզմներու մեջ, չուր մութ տա, նորել իմ երթամ կողնամ ծին։ Փշում նստավ գերեզմներու մեջ, տեսավ օր մարդ մի խազաց։ Ասաց իսի ո՞ն է էսա կյախ եկի նստի էսա գերեզմներու մեջ։ Ես կասի քնձիկ կտրիչ մարդ չկա։ Վալա ես տելիմ էրթամ, ես մարդ տեսիմ, էդ ո՞նա որ քնձիկ կդրիճա։ Կնաց տեսավ որ աղ քնածոր ու Ahmad աղենա։ Ասաց բարի երիգունք է Ahmad աղա, դու ես տեղ։ Ասաց էգել իմ հասանաղիցի ու կողութին։ Չրի աղեն ասաց Ahmad աղա, ես էլ էգեր իմ էդ ու կողութին։ Ասաց հաբա է դիմալ կեղի։ Ahmad աղեն ասաց, «Էն արդյուն քուրակ մել կա, երթանք կողնանք, կուզես դու քուրակ վերցու, կուզես ծին վերցու, մեկն ընձի, մեկն քեզի»։ «Է շատ աղեք, աղբետ, շատ աղեք»։ Ասաց, «Դեռ շուտ է, եսակյաղ մենք երթանք»։ Ասաց, «Ahmad աղա կալխու կյալած չունիս, փշում կսա իրա մինչև մութ տա»։ Է շատ աղեք, չերի աղա, շատ աղեք, կլխու կալած կա անձի։ Ես էլա ուրիշ տեղ մի կացի կողութինի։ Կացի մտա գերեզմներու մեջ, ասի նստի մեզ տեղ ջղարե մի քաշի մերթամ։ Ես նստա ջղարե մի քաշեցի, տեսա որ ծանդր տքված մեկավ գերեզմներու միջեն։ Էլա անգա գերեզմներու մեջ շուրի կա։ Թաժա գերեզման մի կտա։ Իմ անգաշ տրի էդ գերեզմնին տեսաոր տքված էր էդ գերեզմնեն կուկեր։ Շատ գերեզման քանդի մեկ համա գերեզմնի մեջ են էլավ նստավ։ Համա շուտ բռնի էդոր պատանք պատրի։ Խանեցի իմ շապիկն ու թումբան էդոր խաքուցի։ Ասի տղա տուն ինչիս։ Ես խայիմ։ Քու անուն ինչ ա տղա։ Ասաց իմ անուն կարոյա։ Ասի կարո, էդ ինչ եղեր քեզի։ Ասաց չեմ գիտեր, ինչ եղեր ընձի։ Սահատ անցիր վրզի, ինչ եղեր ընձի, ընձի պերած խորածա։ Կարո, դու վիր տղենիս։ Կասա, Ես էսա կեղի աղի տղենիմ։ Ես կասա, իմ խոր մեկիմ։ Ընձի էլ իրեք քուր կա։ Կարո կասա, դու ձեր տուն գիտես։ Վախ աղա, ինչ կասես։ Եսի մեր գերեզմանինա։ Մեր տունն ես չգիտեմ երթամ։ Կարո կասա, դելի քեզի առնիմ տանիմ ձեր տուն։ Խա աղա, Կայնի քեզի բան սովրցում, նո արնձի տարմրտում։ Ahmad աղեն ասաց, կարո մերիմ քեզի, ընձի սովրցու տեսինք։ Կարոն ասաց, ընձի կարիս, երթաս իմ խոր հոդի տրներ, ու ծիուց կիչիս։ Ծիու վերեն չխարցուս, մեր ադատ չկա։ Ենանք ծին կտանին, յարտնու քարին գիտան, դու ծիու համար կասաֆատ չենիս։ Ընձի պախա տրան հետև։ Դու քնամտի հոդեն, օր մտար հոդեն, զեմմեն ժողվածան հոդեն, ուրանց նիատ ներած նստածա։ Ուհու մեկիս ձեն մի չելի։ Իմ խերն էլ
վերին դեղ բուխերքի կուշտ նստուկա։ Կապուտսակոն վրեն կայլոն ծերը նստեր, կայլոն կկաշա։ Դու կերթաս կմտիս ներս, որ դու մտար ներս, կեզի տեղ կուտան։ Դու ինոնց մոտեն կխարցուս կասես, գյալո էդ ինչ եղերացեզի։ Ինոն կասեն, ինչ կուպաննա, դու կունախ մարդ մեզ։ Կիշեր կնի, խլիսունելի կնա կուճամ խուխետ։ Դու ասա, չէ, կխնդրեմ ձեզնե, որ ես էլ հիմնամ, ինչ կեղնի։ Ինոն կասեն ջանեմ, մրաղեն հինքներ մեկ տղա, ինո ար տղեն հեսոր մերերա, մենք մենք սել սուկ ենք ինոր վրեն։ Դու ասա, ինչ գուտակնձի, ծերաղի տղեն պերեմ։ Ինո անք հերսոտին վրքեզի, կասեն ինչ քո գլխուստուս գիտաս։ Աղի տղեն խալի սունա մերիր, դու կասես ես երթան պերիմ։ Դու ասա, վալա կպերիմ։ Ենուան կիրարող հետ կզրուցին, ձեն կերթա կխասի իմ խոր, իմ խեր կլսա։ Իմ խեր կասա, վախ, վախ, էդ վանա էդ խոս կասա։ Եղեր որ ես մեգել իմ տղի էրես տեսի, գալո էդ խոս կասող վանա, էդ խոս կասող պերեք իմ մոտ։ Խլ կանեն, մեկ կարիբ մարդ մը էգիրա ենի ասաց։ Կասա, են կարիբ մարդ վանա, պերեքի մոտ տեսինք, դու կելիս կերթաս իմ խոր մոտ, իմ խեր կեզնից կխարցու, դու խրիշտակ ես, որ իմ տղին կպերիս, իմ տղեն խլիսունա մերիրա, տարերինք խորիրինք, դու իմ ալ իմ տղեն կպերիս, դու ընձի կանչա, կարո, կարո արե, ես կուքամ։ Ես որ եկա, կալաբալախ կնգի ինոնց մեջ, ինոն կնձի կվիրուն կտանին, էլ վրքզի չխարցուն, ինոնց թութուներու քիսիք ներզը մեն կմնադան, վար մեկ քիսկից կուքև կուգա գայլուն լից կաշա։ Ինոր էլ չու լուշ չէ գանքու մոտ, խլսուն որ եղավ հմ մեկ ամեկ ուր դիմով, հուր ձերնեն ինչ որ էլի պարա կլծին քիսկը ներու մեջ, կպերին տնինք ու առիջ։ Այդ պարեք հմ մեն կվերուս, հմ մենի այդ իմ խեր կուկա, իմ խերն օրեկավ, ես էլ իմ խոր հետև կուկա։ Իմ խրիշտակ, դու հուր եկար ընձի խասար, իմ սրտի ուրախութին կարոն ընձի պերիր։ Դու կուտեղ նստի, իմ խեր զուր կեղական զմենքը ժողվա, խացի պատրաստ ու թեն կտեսի, հուր կեղական զմենքը կանչա։ Կասա, արեք պարի տրկիցներ, երեք կարող հոգու խաց կերակ, հեսոր էլ կարո ուրախութենի խաց կերեք ու էսամարդուն օխնեք։ Իրեք օրեն ետ, իմ խեր քիզնենք խարցու, կասա, դու իմ սիրտն ուրախացուցիր, դու ուզա, որ ես քեզի տամ, ու քո սիրտներ ուրախցում։ Դու ասա, քեզնե պան չեմ ուզիր, դու սաղմնաս ու քո տղեն։ Մինակ քու պստիկ աղջիկ դու ընձի։ Իմ խեր կասա, վրի մերկու աչին, աղջիկս քեզի ղուրբան եղի, դու ուզա, որ ես քեզի իմ ամեն ունեցած տամ։ Դու ասա, քու ունեցած քեզի բումբարուկ եղի, ես աշխրի մալ շատ ունիմ, մինակ քու աղջիկ տասնձի խերիքա։ Իմ խրատն էսա քեզի աղա, էլի, էլի ընձի առու կնա։ Առավ եկավ ու տրան հետև պախեց, մտավ հոդին, հուր ասաց խոսքեր կատարվավ, տղի հայրն ասաց խալիսուն, քո խարսանակի պատրաստութին կենիմ, քեզի կպսակիմ։ Բերեց ուր աղջիկ պսակեց վերեն, ահմադաղեն 10 տարի մնաց ընտեղ։ Աստված 2 տղա տվեց ահմադաղին, ահմադաղեն են մեկոր մտացեց, հուր տուն, հուր խեր, հուր մեր, ընգան ուրմիտ։ Շատ աղ քաշեց ընտեղ,
Չէ ասաց, ես էլ գեղի մի աղայի, ես եկա էստեղ իմ խեր ու մեր մուրցա։ Վալա, ես պիտի էլ իմ խլիսուն իմ աներաջ ասիմ, ես պիտի երթամ իմ հայրենիք, իմ խեր ու մեր ընգեր իմ միտ։ Տեսինք իմ աներ ինչ ճույապ գիտա ինձ։ Խլսուն էլավ քնած աներաջն ասաց, ես էլ գեղի մը ճաչեմ։ Աներն ասաց, լավ, դու հորի կերթաս, դու իմ անուշ կարոն պերեցիր ընձի, չէ դունել իմ կարո ճաճախպերն ես։ Աներաջ ասաց, չէ, կխնդրիմ օրին ծրաման տաս, ես երթամ։ Աներ ասաց, լավ, քյանի մոր սաբր էրա, քու պակասութին տեսիմ, ասպաց քուպան հաջողա։ Տասն օր մնաց ընդեղ։ Են որ հմմեն պան պատրաստեց, բրնեց քարսուն ծյու պեր հուր ու մուր, քարսուն էլ մարդ տրեց խետ, ասաց, էլի գնա ասպաց քոպան հաջողա։ Ու հելա ես իմ աներոշ ձեր պակեցի, ընգա ճամպախըն ու եկա։ Չրի աղա, աղեք լսի իմ գլխու կալաց, երկու ավուր ճամպախ եկա, ասի ես ես քարսուն մարդ տանիմ խտնձի ինչ ենիմ, իսոնք իրեք հոգով ջորով մեկ պեր պարնան։ Էդ մարդիկած հիզին տվեցի, ասի ետ տարցեք կացեք ձեր տներ, իմ տեղն հերույա։ Էդ ենք ասին, չէ մենք աներաջ մոտ ենք վախենանք, իմ ալի հետ տարնանք։ Ես թուղթ մի կրեցի, տվեցի էդանց, ասի կացեք իմ աներաջ մուտեն մի վախենակ։ Ենանք դարձան կացին, ես իմ պերներ տվի մարչև եկա։ Շատ եկա, քիչ եկա, աստված գիտե, եկա իրիկուն պուկ տվեց վերես։ Սարի մեջ տեղն էլ մեկ խան մի կեր, ասի կնիկ, երթանք ես խանի մեջ, գիշեր չխեղտինք խալիսուն էլնինք երթանք։ Իմ կնիկ ասաց շատ աղեք։ Կացինք մտանք խանի մեջ, խան տարտակ մարդ չկա հինի։ Իմ պերնիր թափիցի, իմ ծյանքներուն դարման տվեցի, եկա իմ տեղած վերե նստա։ Ասի կնիկ, փշումի խաց բի ուտինք։ Իմ կնիկ խաց բերեց դրից, մինք կերանք, երկու պարտուչ կերանք, մեկ էլ տեսա, օրտա էն մեկ քնջին մեկ փրճոտ մարդ էլավ եկավ, համազարկից միր արջևեն մրխած վիրուցու տարավ։ Ես շատ զարմացա իտտիղ, ասի կնիկ կեղի օրանոթի մարդա, թղթանի բան չկա։ Իմ կնիկն էլավ մեկ էլ խաց պիրից մեզի, երկու պրտուչ կիրանք, մեկ էլ եկավ զարկից տարավ։ Էլըմ ասի կնիկ բան չկա, մեկ էլ պիր, մենք խաց ուտինք։ Իմ կնիկ մեկ էլ որ խաց բերից, մեկ էլ էդի եկավ, օր եկավ, համա իմ սիրտն էլավ, ձեր թալի էդոր թև բռնի, ասի չուր եպ դու իմ խաց տանիս, չէ ես հահմատ աղենիմ։ Համա տիսավար փողերու միջ են կղամե, մի քաշեց, զարկից իմ փոր թափից, զարկից իմ երկու տղեն էլ սպանից, իմ կնիկ կրկեց ու նստավ։ Իմ կնիկ ինչ էրած, էլ էտոր ձերքեն չկարցավ բրծերեր։ Ես էլ խեղճ խեղճ կաչքիմ, տուսնել էնպես ցուրտ աշքի օրմե, խանի տուրնել էմալ կետ մի ճուր կերթա։ Իմ կնիկն էլ ասաց, տունուք ու աստված, էլի կնա էդ կետի մեջ լող կցի վարե, իմ տղեքնիր սպանիր, վիմ իրիքներ սպանիր, ես քոնիմ, էլ ես դուր կիրթամ։ Էդ մարդըն էլավ ու քնած, օր էլավ քնած, իմ կնիկն էլ, էլ դու գոդի մե մնա, էլավ տուր թակից վերեն, պերից էդ պերնիր զմեն լցի ստարան հետև։ Մի կես սահատ մնաց, էդ մարդըն եկավ առավ տրան։ Ինչ երած տուր չկարցավ բացերեր,
Hama ciermeles tarantok. Imkanik hama kamen teris cierats ortalach u zink talit veren. Sahat mikach porats, porats u cienkatraf. Mienk imatsank or eti mierav, pertsank etorits. Imkanik tarzav ekav vrnzi. Perits kragerats u anzi taktsuts anzi patutits. Գիշեր մնացինք այնտեղ։ Այդ խլսուն բազրկա մի կուկա։ Դու մասի, որ բազրկան գիտա, որ այդտեղ ճանավար կա։ Է, մենք խաբար չունենք։ Բազրկան կասա, տղա, քացեք տեսեք այդ ճանավար այդ տարու քարնա, մենք անցինք երթանք։ Կուկան կտեսին, որ ճանավար խանի դուր պար կուկա։ Բազրկան կասա, չուարս խինգ մարդ էլեք կացեք, կեղի որ ինի կնուկ կեղի, բալքի թվանքով զանինք զենին սպանինք։ Խինգ մարդ կելին ու կուկան, կուկան ու զետի կուտան ձերքն թվանքի։ Մոտիկ խարիր դարբ էտոր կզարնին, էտիկ հուր տիղեն, հիրար չարի։ Ջանըմ կասին, էդի սատ կուկա, էրթանք վերեն տեսինք։ Կուկան կտեսին, որ սատ կուկա, ձեր մլեր դրան տակ։ Կերթան աղին կասին, աղա, ճանավար սատ կուկա։ Կասա տղենի, դե քշեք երթանք տեսինք։ Չրի աղա, կասա, շիտակ անգաչ էրա իմ կլխուկալած։ Ես մեկ էլ զեն տեսա, որ զանգուլկի ծեն եկավ։ Եկավ ու առավ դրան։ Ասին վանք այս խանի մեջ, դուր պացեք, ասկի մը վախինակ, մենք բազրկանինք։ Ճանավարն էլ էստեղ սատ կիրա։ Իմ կնիկն էլավ ու շուտով դուր պացից։ Բազրկան եկավ լծվավ հինի։ Դու մասիր բազրկան պաշին աղեք հեք հիմա, որ եկավ ընձի տեսավ, իմ կնիկ զինք թալից վր էնոր ոտաց, ասաց աստծու սիրուն եղի, իմ մարդուն ճարմենիս։ Ասաց քուրիկ մի վախենա, կովլ եղի հարեջ աստծու, ես մինչև քույրիկ չսաղցում, էստեղեն պիտի չերթամ, ես հեքիմին։ 40 օր մնաց վրզի բազրկան, այնտեղ ընձի սաղցուց, հուրխետն առավ եկավ, բերից իմ տուն, ընձի իմ տուն թասլի մերաց, ու ես էլ իմ կնկան աղեկութին օր ընձի էրաց։ Հալա ես իմ կնիկ մեկ տիղ կապրինք, իմ կլխու կալածըն էսա չրի աղա, օր քեզի ասեցի։ Տարնանք չրի աղին։ Չրի աղին ասաց, ահմադ աղա, դեռ շուտա, ես էլ իմ կլխու կալածն ասիմ տեսինք։ Քու ասացի պես, ես էլ էլակացի մեկ տեղեն կողութին։ Լուսցավ վրես, էլ չկարցա կացիրի կողութիներիրի։ Մացի անոթի, ես էլ էլա ասի երթամ կեղմի խացուտի։ Ես կացի մտա էդ կեղի մեջ, օրն եղավ կեսօր։ Է, կեղի տավար օջխոր հմին մջ կեղին է։ Ասիցի ջանըմ, էսա կեսօր եղավ, ձեր տավար օջխար հորի կեղեն չխանեք։ Ընձի ասեցին, էսօր տասնոր, մեկ վիշապ մա պայդա եղիր մեր կեղի բոլոր, էդ վիշպու հախուն մենք չենք իշխնա էլի դուս։ Ընձի իմալ մեկ ցավը եղավ, ջանըմ ասեցի, իսկ կեղի մեջ մեկ չկա, որ երթա էդ վիշապ հաղթա։ Կացի էդ անց մոտ են խարցուցի, ասի էդ վիշապ որ տեղնա։ Ասին ահա, էս սարի կողնա։ Էլա, հիշացի իմ աստված, յա պտի էսոլ վիշապ ընձի ուտա, յա պտի ես վիշապ հեսոր սպանի։ Էլա կացի թխ վիշապ, եսոր կացի վիշապն ընձի օր տիսավ, վիշապն համա կլող վիրուցի ու եկավ խնձի։
ես իմ թուր քաշեցի ու իմ աբեն փաթթիցի իմ թրի օրթալխին ու էսպես իմ թուր բռնիցի ու քացի վիշապն օր եկավ թուր տվի վիշփու պերան վիշապն ուժից ու ես ուժեցի վիշապն էրիցի երկու կտոր ու թրի պալչխ բռնիցի ընկավ էր վիշփուն Վիշապ սեր սուպ մանրիցի, վիշապ ու անգժնիր կտրի ու թալի իմ ջեբ։ Դարձա եկա կիղի մեջ։ Ասի, ծիրտավար օչխար կեղից խանեք, թերթան արածան, վիշպուց մը վախինակ, ես կուկամ ծիրխիտ։ Ես էդ կսի մեջնի, մեկ էլ տիսա օր մեկ մարդ ենդիխեն բորալով կուկա, Ակնչկլիս ծիզի, վիշապ սպանած։ Էդ կեղի աղեն, կանչից, ասաց գալո ես վիշապ ու սպանող վայրնը, ընձիպ իրեք։ Ասին չենք գիտի վանա, մենք տեսանք ծիավարմն ենդիխեն եկավ, ենի ղարիպ ծիավար էր, կացինք տեսանք որ վիշապ սպանուկ էր։ Ել չենք գիտիր, ին ասպանիր, թե ուրիշներն ասպանած։ Աղին ասաց, «Էդ ղարիպ ծիավար վիր տուն է եկիրա, քացեք կտեք ընձիպ իրեք»։ Ահմատ աղա, իմ գլխու կալաս տուն էլ աղեք անգաջերա է։ Եկան ընձիկը տան, առան կացին աղի մոտ։ Աղին ասաց, «Դու ո՞ր տեղացի ես»։ Ասիցի, «Ես ղարիպ եմ»։ Աղեն ասաց, «Ես վիշապ սպանող դու ես»։ Ասիցի, «Աղա, կեղի օր ես եղիմ»։ Խանեցի, անգժնիր ուրան տվեցի։ Աղեն բռնից իմ ճակատ պաքից, ասաց, «Հիմա դու ես քաղաքն ազատեցիր, աստվածն էլ քեզի ազատա, դե արի ուզա օր քեզի տամ»։ Ասի, «Աղա, ես քեզնի պան չեմ ուզիր»։ Ասաց, «Դու պտի եղիս ընձի որդի ու պտի մնաս ընձի մոտ, ես երկու տղա ունիմ, դու էլ վերեն մնաս կեղի իրեք, իմ աղջիկն էլ պիտի պսակին վեր քեզի»։ Ես մտածեցի, «Ջանեմ, ես էլ մեկ էլ իմ աղայիմ, ինչպես մնամ էստեղ, ախր ես էլ տանտերիմ, կնիկ ճժուտերիմ»։ Կայնի խլսուն, «Ես ես աղջիկ էլ տիսնեմ, տեսինք ես որ աղջիկ իմ ալ աղջիկա, թե իմ սիրտ բռնից պտի առնիմ, էլ ինչ ենիմ»։ Ասի, «Աղա, մեկ չարսխինգ օր ընձի ժամանակ տուր, ես քեզի ջույապ կուտամ»։ Խինգ օրն օրտա թմավ, աղջիկ տեսա, միտքսի փոխվավ, ու էլ աղին խաբար տվիմ։ Ասի, «Աղա, պտի առնիմ քո աղջիկ»։ Աղջիկ բերից ինձ վրա պսակից, մի տասը տարի ինտեղ մնացի, աստված ընձի իրեք խոտել տղա տվից։ Ահմատ աղա իմ գլխու կալած շիտակ անգաճերա, էն մեկ օր իմ միտք փոխավ։ Ասի, «Վալա, ես իմ անորոջ մոտեմ պտի իզին առիմ ու էրթամ»։ Խերիքը մնամ ես ատեղ, էլա ու աշտակ քացի իմ աներոջ մոտ, ասի, «Ես մայամ կերթամ իմ տուն»։ Ասաց, «Վարդի, դու հորի կերթաս»։ Ասի, «Իմ խերու մեր ընգած իմ միտ, ես չեմ կայնիր ես ատեղ»։ Ասաց, «Դե երկոր, իրեքոր ընձի սաբր էրա քու պատրաստութին, տեսիմ էլի կնա»։ Իրեք օր մնացի ընտեղ, վեր չորսավուր էլա ընգա ճամբախ։ Մարդ պատրաստ իրեր օր տնիր իմ խետ։ Ես ասի, «Չէ, մարդ չեմ ուզի»։ Տաս խատ ծի պարցի, իմ անդր մունդր պարցի զմեն վրեն, իմ աներոշ ծեր պակի ընգա ճամբախ։ Եկա խինգոր ճամբախ եկա, սարի կլող մութ տվից վերես։
տեսա օրթեսարի գլող, մեկ տուն մի երևաց։ Ասի կնիկ, գիշեր երթանք մնանք ես ատուն, խալսուն էլնինք երթանք։ Մինք քացինք էտան տուր կայնանք։ Մեկ էլ զեն տեսա, օրթա ջհել մի ենտնեն էլավ, թևիր չուր իսատիղ կշտուկ, համա զիմպերներ առավ ու տարավ տրից ներս։ Տարավ տեղ թալեց, ընձի իմ կնիկ ու ճժիրին տրից վերեն, ասաց, դե դուք նստեք ռհաթեք չուրյաս ծյանքներուն դարման տամ ու կամ։ Գնաց ծյանքներուն դարման տվեց, եկավ մեզի ասաց, անոթի չիք ծուզի խաց պիրիմ, ասինք դե հալբատ անոթինք։ Ելավ միզի լանգարի մի պլավ պիրյեց սոխարած վրեն, լանգարի մել ավ խատ նստանք ին տեղ մրխած կիրանք։ Սհատ մերկու էտ տիղ նստանք, ժղլանք, ընձի ասաց, դու նեղեցուկիք, էլի նստի էն ամեկ տիղ, ձեր տեղ թալիմ պարկիք, քո ճժիր խեղջին։ Ես էլ միամի դելա, օրգնի վերեն նստան։ Խդ նստելուն, քացի խորու մեջ, տեսա որ խոր լիկ ճանդակա։ Էդ ճանդակներ աչքեցի հեմմենի մեջքեր ծակեր։ Ես մեկ էլ զեն տեսա, օրի մեկ տղի կլոխն եկավ, քիչ մել մացի տեսա, օրին մեկ էլ տղի կլոխն էլ եկավ։ Քիչ մել մացի տեսա, որ երկսի ճանդակն էլ եկավ։ Ասի վալա, պտի ես օղյատ իմ կլխուն էլ խանա։ Ես ճանդակնի իր վիրցի, զմմեն, մտա ճանդակներու տակ, մեկ էլ զեն տեսա, որ կար մի շիշ մի եկավ, որ զարկեց ճանդակին։ Ես տքացի, իմ ձեն կտրի, են շիշ քաշից, ես էլա ճանդակնիր մեկ-մեկ տրի մուտներու տակ, էլա աչքիցի, որ ինքն ու իմ կնիկ փաթթված իրուր, էմալ ուրախութին մի կենին, ինչպես որ 20 տարվան փսակված եղնին։ Իմ ջիգյարս մչփորուս կկտրտի, իմ ձեր ճար չկա։ Ահմադ աղա, իմ կլխու կալացն էլ շիտական գաճերա, տես թե իմ կնգան բախտն իմ ալեր։ Ես ձեն չերեցի էլ, երկու իրեք սհատ, էտանք խատ իրարի ուրախութին էրիցին, փաթթվան հիրուր ու կնան։ Ես ուշիկ էլա, տեսա որ քնուկին երկուսն էլ, իմ կնիկ ձեր տրեր էր էն որ կլխուտակ ու քներ էր։ Քաթի ծիր թալեցի, էն որ կոլամեն կլխուտը կեն քաշի, ասի ես զարնեմ ես որ վիս կտրիմ, արի տես իմ կնգան ծիր խետ կտրվի, ասի որ լապտի իմ կնգան ձեր էն որ կլխուտը կեն խանի։ Վախնամ հիմնա, ես չկանամ վրեն, ուր քեֆնա, կանամ չկանամ ձեր կլխուտը կեն կխանիմ, իմ կնգան ձեր ուշիկ մը կլխուտը կեն խանեցի։ Տրեցի վրվզին ու լանգեն զարկեցի վր կամին, նա պորաց ու շիտկավ, ձեր թալից իմ ճակատ լոպքից։ Ասա էլ ինոր ծիրած յարենա, թի չէ սավատա, էսա իմ կլոխնել ինոր ծիրած յարենա։ Ու տվի հարջև կամի ու պրտի, ու լծի խորուն մեջ ինոր ճանդակ, ասի դու շատ մարդի սպաներիս, չէ ես էլ քեզի սպանեցի, ջայնամ թե դու իմ տղեքնիր սպաներիս։ Իմ կնիկ քաշվավ մեկ դիղ, կայնավ ու էլաց, էլա անգա կնգան սիվիզ նվիր, կնիկ դու հորի կասաֆատ կենիս, բալքիմ թե եսպան աստտուց էր մեզի եկերեր, թե քո տղեքնիր հապով կասաֆատ կենիս, աստված մեզի տղակուտա, չի որ դու քեզի համար կասաֆատ կենիս, քիզի համար կասաֆատ մենիր, էսա խոսք պտի մջ ընձի, մջ քզի մնա,
ciurming mearing. Elinj eriți, gânixi cezăruțiți. Gânic asi ahri patas hantur. Gânic nasați. Ahr inch ko patas hantam. Imal ko tirați părniți, tu es hrigen jehelam spaniți. Tu gânic. Ես քեզի տժար չեկա, քո տղեկնիր տժար չեկան, ես մեկ սհատ դու պարկար եսօր մոտ, եսի քեզի տժար եկավ։ Ահա Ահմադ աղա, տիս իմ կնգան բախտ, իմ կնիկ, ես մլապան խաղաց իմ կլխուն։ Ես էլ ծիր թալի կնգան ծամիր ու ըսկնիկ տվիցի արջև կամի։ Ու գնգան ջանդակ պիրիցի խարնիցի են մարդու ջանդակի հետ։ Ու էլա են տիղեն, ինչքան որ մալ ու ապրանք ժողվեր էր ու լծիր էր, էլա զմեմ պարցի ծյանքներ ու վրեն ու առա կացի իմ տուն։ Ահա իմ կլխու կալած էլ էսա, որ քեզի ասեցի։ Մեկ էլ տեսան, որ աղոթրան պացվավ, լուսցավ, ասաց ես է լուսացավ, մենք իմ ալենինք։ Ահմադ աղեն ասաց, չրի աղա, էլի դեմ քշինք երթանք էդ մարդու տուր, ասինք մինք էգիրինք քուծիանք հապով, տեսինք էդ մարդ մեզի ինչ ջույապ կուտա։ Թե ծին տվից մեկիս, քուրակ տվից մեկիս, զաթի կարինք կերթանք, որ չտվից, վախկի շիրկ ու գանք զենել կսպանինք ու կարինք ծինել քուրագնել կերթանք։ Էլան շիտտակ եկան էդ մարդու տուն։ Էդ մարդ տեսավ, որ երկու խատ խորոտ ծիավոր եկան։ Էչքի ծինի, որ ջհելնիր, էմալը սկի չգին։ Ասաս տղա են ասյանքներու կլող պրնեք, թե նուանքի չին։ Ահմադ աղեն ասաց, չէ աղա, մենք չի ջինք։ Աղեն ասաց, հորի չիջիկ։ Չրի աղեն ասաց, մեզի խնդիրք կամըդ քեզի, որ մեր խնդիրք կատարի սկիջինք։ Աղեն ասաց, ձեր խնդիրքն ինչա։ Ասաց, մեր խնդիրքն ենա, որ քո ծին տաս մեկիս, քուրագնել տաս մեկիս։ Աղեն էլ հինք նամարդ մարդ չեր, մարդ մարդ էր։ Ասաց, իջեք վրի մաչից, ծիմ ու քուրակմա թարի ծիրկյադեն։ Էդ մարդիկ իջան, էդ օր մնացին էդատիղ, աղեն էլավ, ծին էլ, քուրակ էլ թամքից, գյամից պերից, քաշից էդոն ցարեջ։ Ասաց, դե հրամից եք։ Էդ անքել ասեցին, կանի աղեն պիտի փորձինք, տեսնինք ինչ պտի ասա։ Ասին աղա, քո ծյանքներուքին ինչա։ Ասաց, դարձեք, դեմակ դուք եկերեք իմ ծյանք կգնիք, դու չգիտիք, որ իմ ծյանքներուքին չկա։ Ես ծիր ջհելութինի խաթրին իմ ծյանք պախշեցի ձեզի։ Էլան, աղից շնորհակալ եղան, եկան քացին իրանց տնիր։ Աստծուց իջավ իրեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ քյուլի չաղամաթին։